Հարգելի զեկուցող, փոքր եւմիջին ձեռնարկատիրության պետական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում ամրագրված է, թե որն է գերփոքր, ուրեմն ձեռնարկատերը, որը պետք է ունենա 10 մարդ եւ 100 միլիոն դրամի շրջանառություն, փոքրը պետք է առևտրային կազմակերպությունը պետք է ունենա 50 աշխատող, հա, մարդ եւ 500 միլիոն դրամի շրջանառություն, միջինը պետք է ունենա 250 մարդ եւ միլիարդ կամ միլիարդ ու կես շրջանառություն։ Իրականում մենք հիմա շրջանառության հարկի հետ կապված 58.35 միլիոն դրամն ենք համարել որպես շեմ։ Դուք չեք գտնում, որ այստեղ հակասություն կա այդ երկու օրենքներում, պետք է սա բերել կարգավորման դաշտ, որովհետև եթե գերփոքրը, փոքրը եւ միջինը հստակ մենք ասել ենք, որ 100 միլիոն, 500 միլիոն, միլիոն, միլիարդ, միլիարդ ու կես, բայց իրականում մենք նրանց համար օգտագործում ենք 58.5 միլիոն շրջանառությունը։ Սա մեկ, երկրորդ հարցը, քանի որ դուք բավականին պրոֆեսիոնալ եք եւ ես որպես նաեւ հանձնաժողովի զեկուցող ներկայացուցիչ, կուզենայի ձեր կարծիքը, իհարկե կառավարության ներկայացուցիչը կարծես թե թաքցրեց, որ մեր երկիր ներկրվում է կիլոգրամով ապրանք, բայց դրանք հատով են դրվում այսինքն հատով տալիս են վաճառողին եւ փոքր ձեռներեցը բնականաբար ինքը պետք է հատով վաճառի այդ ապրանքը։ Արդյունքում ստացվում է այնպես, որ կիլոգրամով ձեր բերվում հարկվում մտնում է երկիր, հետո արդեն այստեղ մի հատ թնջուկ է առաջանում։ Այս հարցի վերաբերյալ ինչպիսին է ձեր մոտեցումը, արդյոք եթե կիլոգրամով է, պետք է նաև փոքրինել կիլոգրամով հարկել, եթե ոչ, ապա պետք է կանխել կիլոգրամով ներկրումը։ Նախ շնորհակալություն գնահատականի համար, Տիկին Բիշարյան, ես զգացված եմ եւ իհարկե շատ հետաքրքիր հարցի համար։ Տեսեք, առաջի հարցը բավականին տարողունակ հարց է եւ ճիշտ հարցադրում է ձեր կողմից։ Ուրեմն մոտավորապես 3 տարի առաջ փոքր եւ միջին ձեռնարկատիրության աջակցության օրենքը, որտեղ սահմանվում են, թե որն է գերփոքր, փոքր միջին ձեռնարկություններ, փոխվեց, այսինքն այն ցուցանիշը, որով գնահատվում էր, թե որն է փոքր կամ միջին, այն ժամանակ միայն աշխատողների թվականակն էր։ Միայն թվականակը։ Հետագայում դա ավելացվեց եւս երկու ցուցանիշով, մեկը դա շրջանառությունն է, երկրորդը ակտիվների արժեքը։ Ակտիվների արժեքը։ Հիմա այս փուլում այս 3 ցուցանիշով է գնահատվում եւ դուք իրավացի եք, որ ուրեմն գերփոքրը միջև 100 միլիոն դրամ շրջանառություն ունի եւ տարբեր ճյուղերում, ասենք օրինակ գիտության մեջ, շինարարության մեջ, առևտրում, այնտեղ տատանում է 10 աշխատող, 25 աշխատող, իսկ փոքրը ընդհանրապես միջև 50, միջինը 50-ից 100 եւ խոշորները 100-ից ավել աշխատող ունեցողները։ Այո, դուք իրավացի եք, այս 58 ու 35 միլիոն դրամի այսպես ռեժիմը, արտոնություն չասեմ, ռեժիմը, դա որևէ կապ չունի փոքր կամ միջին ձեռնարկության ուրեմն գնահատման այդ չափանիշների հետ։ Սա ուղղակի մի շեմ է վերցվել։ Այն ժամանակ, եթե չեմ սխալվում, ասացին, որ դա կապված է եղել միջազգային կառույցների, ֆինանսական կառույցների հետ բանակցությունների արդյունքում, բարեփոխումների հետ կապված, ուրեմն վարկային ռեսուրսներ, գրանտներ ստանալու եւ այլն, այսինքն ինքը ընդունված, ընկալելի շեմը այդքան է եղել։ Ասեմ, որ կառավարությունում այդ ընթացքում միշտ այդ բանավեճը գնացել է, եղել է կարծիք, որ ընդհանրապես դա իջեցնել 30 միլիոնի եւ ազատել բոլոր հարկերից, եւ կար կարծիք, որ դա բարձրացնել միջև 100-150 միլիոնի, ինչ մենք ասում ենք։ Հիմա որպեսզի դա կամայական չլինի, որտեղ դուք իրավացի եք, որտեղից է վերցրած այդ 58 ու 35-ի շեմը։ Ես մի երկու ցուցանիշ ասեմ հարկերի կառուցվածքի հետ կապված, այստեղ որի մասին միշտ ասում ենք։ Տեսեք, այդ ընթացքում նույնիսկ շրջանառության հարկը չի եղել, դա հետո ներմուծվեց 13 թվականի հունվարի 1-ից, բայց դրանից առաջ էլ պարզեցված հարկի տեսքով դա փորձական շրջան անցավ, հետո դժգոհ մնացին, որ այդտեղ կիսվում են եւ այլն։ Տեսեք, այս բայ դրությամբ, եթե հիշողությունս չի դավաճանում, պարոն Միրոմյանը ասի, մենք ունենք 83000 հաշվետվություն ներկայացնող ընդհանրապես։ Այդ 83000-ից 58700-ը աշխատում են շրջանառության հարկի դաշտում, 58700-ը։ Դրանից 10000-ից փոքր ավելին աշխատում են արտոնագրային վճարների դաշտում, եւ մնացածը 9500-ը ավելացված արժեքի հարկ վճարողներ են։ Այդ 9500-ից 6500-ը տեղաբաշխված են 58 միլիոնից 100 միլիոնի շեմում, եւ ընդամենը 3000-ը 100 միլիոնից ավել։ Հարկային մուտքերի մեջ, եթե չեմ սխալվում, առաջի 450 ձեռնարկությունները տալիս են մոտավորապես 55% հարկային մուտքերի, եւ այդ 3000-ը ես ենթադրում եմ, որ տալիս են մոտավորապես 85% կարգի հարկային մուտքերի։ Այսինքն մենք արձանագրենք, որ 58 միլիոնը որևէ կապ չունի
փոքր ձեռնարկության սահմանման հետ կամ գերփոքրի հետ սահողակի ռեժիմ է սահմանված եւ առաջ անցնելով ասեմ նաեւ որ այստեղ մի ուրիշ հետարքիր մեկնաբանություն պետք է անեմ այդ 58 միլիոն 58700 ուրեմն շրջանառության հարկ վճարողներից 40000-ը վճարում է ցույց են տալի միջև 5 միլիոն դրամի շրջանառություն միջև 5 միլիոն կարող է դալնի 1 միլիոն 2 միլիոն եւ մենք բոլորս գիտենք որ դա այդպես չէ չի կարող լինել եթե ես այս հաշվարկը արել եմ նորից բաժանեմ ամիսների եւ օրերի կստանամ 1 օրում 12000 դրամի շրջանառություն 5 միլիոնի դեպքում սա իհարկե այդպես չի ասիկա այդ դեպքում շրջանառության հարկը 1%-ը 120 դրամ ա Այսինքն հսա մենք ինչի եմ ես վերում ես վերում եմ նրան որ այստեղ լուծումը այդտեղ չի եւ կառավարությունը քթել է որ ինքը պետք է գնա փոքրերի միջոցով հարցերի լուծմանը մենք էլ գտնում ենք որ այդ անցումը պետք է մեղմ անել որովհետեւ այդ անցման արդյունքում մենք ունենանք որոշակի փլուզում բայց նորից եմ կրկնում ես հանձնաժողովի կարծիքներ ներկայացնում եւ երկրորդ հարցը շատ ներուսն կապված կիլոգրամների եւ այո այո դուք իրավացի եք որ ներկրման ժամանակ ինքը կիլոգրամներում արձանագրվում է այդտեղ այդպես չի ես ինքս ասեմ որովհետեւ քաջատեղյակ եմ երբ որ ապրանքը ձերք է բերում կիլոգրամով այնուամենայնիվ վճարման վայրից կա տեսականի այսինքն այստեղ խնդիր կա անվանացանկի տեսականու արձանագրման հետ եւ դա գնորդի մոտ է ընդհանրապես բայց սահմանը անցնելուց այդ տեսականին հետաքրքիր չի ես կարծում եմ որ կառավարությունը ինքը պետք է ես լուծում առաջակի կարծում եմ այս հարցի շուրջը եղել են քննարկումներ եւ ոչ միայն այդ հարցի շուրջը որ արդեն երբ որ այդ հակուսները գնում են առևտրի սրահներ եւ դրանք միավորներ են իրենցից ներկայացնում ինչ ռեժիմով պետք է դրանք ունենան այստեղ կառավարությունը չի դրել դրանց շրջանառ այստեղ դրել է փաստաթղթի խնդիրը այսինքն շրջանառության խնդիրը կարծում եմ այն ՀԴՄ-ների միջոցով ուրեմն տավառնի չեք կոչեցալի եւ ուրեմն այդ թիվը որ գրվում է ուղակի այս հարցերում պետք է լուծի բայց կոնկրետ կառավարությունը ոնց է ուզում այս հարցի լուծումը ինքն է ասելու լուծումներ իհարկե կան այստեղ եւ փաստի առաջ չպետք է կանգնեցնենք այսքանն է ոնց որ